Մարտիկին Ալլա Մարտի 1-ի ողբերգական իրադարձություններից 15 տարի անց ինչ զգացողություն ունեք? Այսօր Փաշինյանը ասում էր, որ 2008 թվականի Մարտի 1-ը տեղի ունեցավ ժողովրդավարության բացակայության պայմաններում. Հիմա իրողությունների փոփոխություն ունենք թե ոչ, և ինչպես է գնահատում այն հանգամանքը, որ 15 տարի անց ի վերջո այդպես էլ չունենք գործի ամբողջական բացահայտում? Այսօր իմ համար շատ հուզված եմ, որովհետև ես հիմա այստեղ կանգնած պատկերացնում եմ, թե 15 տարի առաջ այստեղ ինչ իրավիճակ ա եղել, որ մասում ա կանգնած եղել իմ որդին, երեկոյան որտեղ ա տեղաշարժվել դեպքերը, հուզված եմ նաև, որ հուշակոթողը տեսա, որը ինձ շատ դուր եկավ, չնայած որ առաջի հայացքից մի քիչ խորթ էր թվացել, բայց հիմա պարզա, որ սպանությունների բացահայտման հետ կապված իմ մոտ մեծ դժգոհություն կա, դժգոհ եմ, որովհետև սպասել եմ հեղափոխությանը, դժգոհ եմ, որովհետև 10 տարի միաբերան ասել եմ, որ հեղափոխություն լինի, ու 2018-ի հեղափոխությունից 4.5 տարի անց դեռ որևէ մեկը սպանության համար պատասխանատվություն չի կրում։ Ավելին վարանության ժամկետ գոյություն ունի 15 տարի, կարծեք լրանում է, ավելի փակուղում եք… Ինչն ասած, ես չեմ իմացել, ես նոր եմ լսում այդ վաղեմության ժամկետ, ես կարծում եմ, որ գոնե դա պետք է փոփոխության ենթարկվի, որտեվ այսպիսի սպանությունը չի կարող վաղեմության ժամկետ ունենալ, չգիտեմ, սա ուղղակի վեճի միջև եղած սպանություն չի, 100,000 ժողովրդի առաջ, ինչպես վարչապետը ասեց, ժողովրդավարության արդար ընտրությունների պայքարի դուրս եկած բախումների ժամանակ վաղեմության ժամկետ դնել 15 տարի, որը պատմության մեջ մի հատ ակնթարթ է համարվում, իմ համար շատ սխալ եմ համարում։ Միևնույնն է, պահանջում եմ, պահանջելու եմ ու սպասում եմ Մարտի 1-ի սպանությունների բացահայտմանը։ Ինչ-ալա, այսինքն իշխանությունը չի արդարացրել ձեր սպասելիքները Մարտի 1-ի գործի բացահայտման։ Իշխանությունը իմ սպասելիքները, ծնողների պահովել կարծում եմ նույնը, բայց ես կոնկրետ խոսում եմ իմ համար, չեն արդարացված չեն, քանի որ սպանությունների համար որևէ մեկը պատասխանատվություն չի կրում։ Հիմա ինձ կարող են հակադարձել, թե հոդված կա, մեկը փախած է, մեկը հիվանդ է, ես կոնկրետ չեմ տեսնում որևէ մեկին, որը այսօր պատասխանատվություն ճաղերի հետևում է հայտնվել զոհերի հանգամանքից։ Երկրորդ նախագահի հետ կապված էլ սպասելիքները մեծ հաշվով չարդարացան, որովհետև նա իրան իմ համար անսպասելի էր իրան բաց թողելը, իհարկե, ես երկրորդ նախագահի անունը չեմ ուզում լսել, որտեղ ամբողջ պատասխանատվությունը իր վրա է, և այո, ես չգիտեմ իրան ինչ հոդվածով ձերբակալեցին և ինչ հոդվածով ազատ արձակեցին, բայց իմ համար ամենաառաջի պատասխանատուն, որը պետք է գտնվեր ճաղերի հետևում, դա Ռոբերտ Քոչարյանն է։ Իսկ ինչ է փոխվել այ 15 տարի անց Հայաստանում այ ժողովրդավարության հաստատման ուղղությամբ, քայլեր նկատում եք թե ոչ? Դե ես փոփոխություններ նկատում եմ 2019 թվականին, ես այդ փոփոխությունը մի քիչ ավելի շատ էի նկատում, հիմա մի քիչ հետընթաց եմ նկատում, ես միգուցե օբյեկտիվ պատճառներ կան, որովհետև պատերազմ ա եղել ու երկրի շատ ծանր վիճակի մեջ է հայտնվել, չեմ կարող այդ հարցին ամբողջությամբ պատասխանել, որտեղ որ այս պահին այստեղ չեմ ապրում, ես ինքս իմ վրա չեմ զգում։ Ըստ էության դուք պահանջում եք, որպիսի այսպիսի ողբերգական աղմկահարույց գործերի հետ կապված չլինեն վաղեմության ժամանակ։ Պետք է լինի, 15 տարին դա ընդհանրապես ժամանակ չի, որ այսպիսի սպանությունների, քաղաքական սպանությունների բացահայտման համար լինի վաղեմության ժամկետ։ 18 թվականին դուք շատ մեծ հույս ունեիք, որ ի վերջո բացահայտվելու է այս գործը, հիմա 23 թվականին ինչպիսի հույսեր կա։ Ես մինչև 2008-ից հետո միշտ եմ հույս ունեցել ու բոլոր իշխանապողության փորձերի հետ, որոնք միշտ չեն ստացվել, չէ, կոնգրեսներ, հետո քարյակ կազմեցին, բոլորի կողքին եղել եմ մի հույսով, որ իշխանապողություն լինի և սպանությունները բացահայտվեն։ 2018 թվականը իմ համար ցնծություն ա եղել, հենց առաջինը բացահայտումների համար, գնալով մեր հույսերը փոքրանում են, գնալով սպասումները փոքրանում են, բայց դե հույսը մինչև վերջ չի կորչում ու ես դեռ պահանջատեր եմ ու պահանջում եմ սպանությունների բացահայտում։